Ակելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ այդ գումարները ինչի մասին խոսում ենք, ընդամենը 2 օրվա մեջ կրկնապատկվել են մոտավորապես, եւ կարծում ենք, որ իհարկե աննախադեպ աճ կլինի այդ գումարների։ Ես ուզում եմ 3 հարցի շուրջ խոսեմ։ Առաջինը, ես առաջարկում եմ կառավարությանը հենց հիմա, եթե այդ նախագիծը 21 թվականի բյուջեի եկել է, բերենք, մենք արագ պետք է մեր տնտեսության կառուցվածքը դնենք ռազմական ռեսերի վրա, ռազմական արտոնաբերության ռեսերի վրա, որովհետև կյանքը ցույց է տալիս, որ իրոք տեղանելիք կա, մենք պետք է ավելի խորությամբ տանենք դեպի այդ ոլորտը եւ մեծ գումարներ դնենք զենքի, զինամթերքի, ընդհանրապես ռազմական արտոնաբերության ուրեմն վրա։ Երկրորդը դա Իսրայելի հետ կապված, ես հանեցի բոլոր թվերը, թե ինչ, որ քանի տարում ինչ համատակ արել Ադրբեջանին։ Մենք պետք է հասկանանք, որ մեր դիվանագիտական եւ մյուս բոլոր ուժերը պետք է նպատակաուղենք Իսրայելի քաղաքականության զենքի մատակարարման, կործանիչ խաղաղ բնակության նկատմամբ զենքի կիրառման հետ կապված բոլոր ուժերը ներդնենք, որպեսզի կարողանանք կանգնացնենք։ Դուք հիշում եք, որ մենք տարիներ շարունակ խոսել ենք նաեւ Ադրբեջանին հնգապատիկ, տասնապատիկ զենքի մատակարարման, խոսել ենք նաեւ մեր ռազմավարական, չեմ խորշում դա ասեմ, նաեւ գործընկերոջ հենց ուրեմն համապատասխան պաշտոնական տեղերում, որ դա մատակարարում է եւ հետո դառնում է այսօրվա այն, ինչը մենք պետք է կանգնացնենք։ Եւ երրորդը, որ ուզում եմ անպայման այդ հարցի շուրջը մենք խոսենք, առաջի երկրորդ օրը մենք ցեղ շատ ակտիվ խոսում ենք Արցախի Հանրապետության այդ ռազմաքաղաքական դաշինքի եւ նրա անկախության ճանաչման մասին։ Հենց որ մի փոքր դադարում է, մի քիչ շահեկան դիրքերի վրա են գալիս, ոնց որ դադարում ենք դրա մասին խոսել, ասում ենք լավ, հələ մի հատ հաստակները բոլորը տնենք, ասենք թե մի քանի օր հետո նորից եղավ, նորից այդ առաջի օրը խոսելու ենք, նորից կանգենք առնելու, ասենք հələ մի հատ հասկանանք ինչա լինելու։ Այստեղ մենք պետք է ավելորդ զգուշավորություն չցուցաբերենք, կարծում եմ դրա հիմքերն էլ չկա, եւ գնանք բոլոր փաստարկները, ես ասում եմ, գործընթացը սկսենք, քննարկենք եւ համապատասխան որոշում ընդունենք։ Նաեւ կա Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարարության համապատասխան կոչը միջազգային հանրությանը եւ բոլոր երկրներին, որովհետեւ ակնհայտ կլինի, որ ուրեմն եթե մենք մի այլ երկիր չի ճանաչել, կարող ենք մի հարցնել, ասեմ, բա դուք ինչի՞ չեք ճանաչում, սա ակնհայտ մարզման է, ես ասում եմ գործընթացը սկսենք, բայց այս պահին աննախադեպ հրատապությունը իրենից ներկայացնում ռազմաքաղաքական դաշինքի կնքումը։ Քննարկենք, բոլոր փաստակները բերենք, ստեղից դուրս չգանք, հասկանանք, որ պահն է այդ պատերպահը։ Էլ եմ կրկնում, հիմա արդեն կարող են անընդհատ շարունակվեն այս տիպի բաները, եթե ապրիլյանից հետո անցավ 4 տարի, բացառված չի, որ ուրեմն ամիսը մի անգամ, 4 ամիսը, 3 ամիսը մի անգամ մենք ունենանք այն, ինչ որ ունենք, այսինքն որևէ ձևաչափի երաշխիքներ, հասկանում եք ինչ եմ ասում, գոյություն չունի, երաշխիքը միայն մեր ժողովուրդն է, մեր բանակն է, և նորից փառք ու պատիվ մեր բանակին։